մենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ընդերքի մասին օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ գից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Լիլիա Շուշանյան համեցեք Շնորհակալություն հարգելի նախագահող հարգելի գործընկերներ Ձեր քննարկման եմ ներկայացնում ընդերքի օրենսգրքում եւ մի շարք հարակից օրենքներում փոփոխություններ լրացումներ կատարելու օրենքների փաթեթը նախագիծը այս նախագծով եւ թե նախ նախագծի ստեղծման պատմությանը անդրադառնամ որ այն մշակելիս մենք մի քիչ շեղվել ենք այդ հիմնական վարչակազմակերպական աշխատանքի գործելաոճից այսինքն մենք այս նախագիծը չենք մշակել որևէ միջազգային պարտավորություն ապահովելու որևէ ծրագրի կառավարության ագրիկետ ապահովելու համար, այլ ուղղակի ձագարի էֆեկտով այս վերջին մեկ տարվա ընթացքում ինչ խնդիրներ, որ արձանագրվել են կամ բացեր, փորձել ենք դրանց ոչ միայն ad-hoc լուծումներ տալ, այլև ինստիտուցիոնալ օրենսդրական դաշտում նույնպես այդ լուծումները ֆիքսել և նաև զարգացմանը միտված որոշակի ռեֆորմիստական առաջարկություններ անել։ Եթե չհասնեմ անդրադառնալ բոլոր կետերին, կխնդրեմ հարցապատասխան ելույթների ժամանակ անենք, որտեղ բավական ծավալ ունեմ, բայց ընդհանուր առմամբ կարևոր կետերը նշելով, բոլորը ուղղված են ընդերքի ռացիոնալ եւ արդյունավետ օգտագործմանը այդ նպատակին։ Առաջին իսկ կարևոր փոփոխությունը երևի թե ամենամեծ նշեմ, որ վերջին 2-3 տասնամյակում մենք ռեալ լուրջ քայլ ենք անում այն առումով, որ այսուհետ առաջարկում ենք արդյունահանման թույլտվություններ չտրամադրել այն դեպքում, եթե տվյալ տեղամասի հանքավայրի պաշարները ուսումնասիրված եւ հաստատված են վերջին մետաղականի համար 5 տարվա ընթացքում, իսկ ոչ մետաղականի համար վերջին 10 տարվա ընթացքում, եթե պրակտիկ խնդիրը ասեմ, ապա այսօր լիազոր մարմինը այս 30 տարիների ընթացքում տվել է բազմաթիվ արդյունահանման իրավունքներ, որոնք հիմնված են դեռևս խորհրդային տարիների ուսումնասիրությունների տվյալների վրա, այսինքն 30-ական, 40-ական տվյալների ուսումնասիրությունների, այնինչ այս ոլորտը փոփոխական է եւ ամեն տարի այդ պաշարների հաշվարկի ուսումնասիրությունների տվյալները փոխվում, այսինքն մենք այսուհետ արդյունահանման իրավունք կտրամադրենք ավելի թարմ արդյունական տվյալների վրա, նախ իրենք ուսումնասիրություն կիրականացնեն, հետո պաշարների հաստատում համապատասխան ներքաբանական փորձականությամբ եւ արդեն արդյունահանման նախագծով ավելի համապատասխանող իրականությանը կդիմեն լիազոր մարմին։ Սա կարևորագույն փոփոխություններից մեկն է, որով որ կթարմացվի, կզար կտրվի նաև ուսումնասիրություններին, ոչ միայն արդյունահանմանը, և վերջապես կթարմացվի նաև մեր երկրաբանական տեղեկատվական այդ հանրապետական բազան։ Հաջորդ փոփոխությունը փոխկապակցված հենց նաև փորձակնական ընդերքաբանական պրոցեսին անդրադառնամ, որ ուսումնասիրությունների ընթացքում, երբ որ վերջում որպես արդյունք իրենք բերում են պաշարների հաշվետվություն ընդերքաբանական փորձակնության, մենք այսօր առաջարկում ենք, որպեսզի այդ բոլոր ընթացակարգերը նույնպես տնտեսվարողի հետ եւ այլ մարմինների հետ այս նախագծով կարգավորվեն եւ ժամկետներով եւ բոլոր պրոցեսներ որոշումների ընդունման, ինչպես նաև այստեղ կարևոր կետ ենք ամրագրել, որ կմշակվեն հրահանգներ յուրաքանչյուր օգտակար հանածոյի համար առանձին պաշարների հաշվարկման, փորձակնության, ինչպես պետք է ներկայացվեն և ինչպես փորձակնվեն։ Սա ենթադրում է նրանից մոտ 30 անուն հրահանգներ, որոնք որ այսօր չկան, ինստրուկցիաները գործում են դեռևս խորհրդային տարիների, այսպես ասած, ռուսական ինստրուկցիաներով, կազմակերպվեն, կադապտացվեն և այդ գործում նաև նշեմ ի պատիվ մեր ակադեմիայի ներկայացուցիչների, որ մեր նախաձեռնությամբ իհարկե և իրենց համաձայնությամբ արդեն իսկ սկսվել են այս աշխատանքները, որը նույնպես կարելի ասել ոլորտի զարգացման ռեֆորմի համար կարևոր նշանակություն ունի։ Այլ փոփոխություններից նշեմ նաև, որ այսուհետ մենք պատրաստվում ենք հանքավայրերը չտրոհելու մասով նույնպես ռազմավարական քայլ առաջնորդվել այն սկզբունքով, որ հանքավայրերը տրամադրվելու են ամբողջ պաշարով։ Այսինքն այսօրվա իրականությունից խուսափելու համար, երբ որ հանքավայրը մասնատվում է մի շարք տնտեսվարողների միջև, մի շարք լիցենզիաների միջև ու դրանով խախտվում է ամբողջ համակարգը պաշարների մասով եւ հաշվառման եւ հաշվման եւ արդյունավետ տնտեսական առումով կիրառման, այս ամենը բացառելու համար ի սկզբանե մենք որդեգրում ենք այդ մոտեցումը, որ հանքավայրերը տրամադրվելու են ամբողջ պաշարով։ Բացի այդ, մենք նաև սա կիրառելու համար պրակտիկ հնարավորություն ենք տալիս հանքավայրերը, որոնք արդեն հաստատված պաշարներով են, որոնք այսօր տրամադրվում են արդյունահանման, արդեն հաստատված պաշարներով հանքավայրերը նաև ուսումնասիրության մինչև 3 տարի համար թույլտվության հնարավորություն ենք ընձեռում վերագնահատումներ իրականացնելու մասով։
Նաև ժամկետներին անդրադառնա, որ մինչև 50 տարով է այսօր տրվում ընդերկօգտագործման իրավունքը, որը կարծում ենք այդքան էլ ողջամիտ չի թե պետական կառավարման պլանավորման, թե տնտեսվարողի համար, և կարծում ենք, որ այս ժամկետը պետք է կրճատվի մինչև 25 տարի մետաղականի համար, իհարկե երկարացման հնարավորություններով, և մինչև 15 տարի ոչ մետաղական լիցենզիաների համար։ Եվ 25 տարուց ավելի օնեք ցածր ժամկետով կտրվի այն դեպքում, երբ որ տվյալ հանքավայրի ամբողջ պաշարները կսպառվեն ենթադրենք տարեկան արտադրողականությունը հաշվի առնելով 10 տարում կամ 20 տարում, այդ դեպքում արդեն ավելի ցածր տարիներով կտրվի, երկարացման հնարավորությունը միշտ կա։ Հաջորդ կարևոր փոփոխությունը, որ էլի բխում է այն սկզբունքից, կներեք, մնացածը հարցերի դեպքում։